Բերել էր, որ ծակեր, ինչ-որ խաղար, կողքս նստած էր, ասի սակո հերիք հայլի տարգցի, այդ ծակելուն պես պլասկակութին ձերն էր, սես որ սխմեց, տրակեց, ինքը հելավ այդ մոմենտին կանգնեց, տեսավ ձերը, մատերը չկա, ամբողջ ես թելերն էր կախված, որ իրան տեսավ, գորած ու ընգավ գետին, էլ վերջ, էդ էր, ամբողջ չեղածը տրակել էր սաղ, իրա մսերը վերևից բանից կախած, ինձ էլ խփել էր ոտիս։ Մեծացնելով մեծացա, դիտեք այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներից ներս։ Մեր բոլոր նոր թողարկումները դիտեք kisabatslusamutner.com կայքում։